երրորդ սերնդի ամենագնաց GX550 2024-ի կարողությունները բացահայտելու հնարավորություն էին ստեղծել Lexus Եվրոպան և Lexus Ղազախստանը տարածաշրջանի լրագրողների համար։ Ղազախստանի արևմտյան հատվածում Ակտաու քաղաքի մերձակայքում Կասպիցովի ափին Lexus GX550-ը փորձարկելու համար կային բոլոր անհրաժեշտ պայմանները. քարքարոտ ու անհարթ ճանապարհներ, լեռներ, կիրճեր, անանցանելի վայրեր։ Նախ տեղի ունեցավ Lexus GX550 2024-ի թվային շնորհանդեսը։ Սրահում քոչորական կացահանի մթնոլորտ էր ստեղծվել։ Այս կերպ Lexus-ը ընդգծում է, որ ամենագնացնի վիճակի է հաղթահարել անգամ քոչորական ամենաբարդ ուղիները։ Ղազախստանում ներկայացվեց GX550-ի երկու մոդիֆիկացիա՝ Luxury-ն և Overtrail-ը։ Նոր մոդելը ստեղծելիս համադրվել են անվտանգությունը, ապահովությունը, հարմարավետությունն ու շքեղությունը։ Մասնագետները այս արտաճանապարհայինը համարում են կատարողականության ու կատարելության գագաթնակետ։ Lexus GX550 2024-ը շատ արագ է, սակայն ամենամեծ արագության դեպքում անգամ պահպանում է կայունությունն ու հավասարակ շռությունը։ Թվային շնորհանդեսից հետո ամենագնացների շքեղ ցուցադրություններ Կասպիցովի ափին, բայց երկնքի տակ։ Мы едем аккуратно, слушаем пилотов. Пилоты говорят, что делать, куда ехать, с какой скоростью. Вы должны их слушать. Հաջորդ օրը թեստ դրայվներ։ Նոր Lexus GX550-ը փորձարկելու համար լրագրողները պետք է վարեին 450 կիլոմետր։ Ասֆալտով ճանապարհն ամենակարճ հատվածն էր, հետո քանդած ասֆալտներ, կիրճեր, լեռներ, սարահարթեր, քարքարոտ վայրեր, ոլորապտույտ արահետներ, որտեղ տասնամյակներով մարդու ոտք անգամ չի դիպչել։ Տևական դադարից մոտ 10 տարվա ընթացքից հետո ամբողջությամբ թարմացվել է Lexus GX550-ը։ Նախորդ մոդելից չի պահպանվել բացարձակապես ոչինչ։ Նորամուծություններն ապահովում են մեքենայի փափուկ ընթացքը ամենուր, անգամ ամենախորթու բորդ ճանապարհներին ու անհաղթահարելի համարվող վայրերում։ Փոփոխությունների շնորհիվ այս մեքենան դարձել է առավել անվտանգ, հարմարավետ, ապահով ու նաև շքեղ։ Թեստ դրայվի ընթացքում լրագրողները բացահայտում էին նաև Ղազախստանի պատմական ու տեսարժան վայրերը, անցնում քոչորական հնագույն ուղիներով, մետաքսի ճանապարով։ Մենք անցանք ամենախոր իջվածքը մոտ 132 մետր խորությամբ։ Դուք երևի զգացիք, մեքենան իրեն շատ լավ է դրսևորում։ Չես զգում, որ ծանր արտաճանապարհային եղեկին ես։ Հետո վարելու ենք կոշտ ու խորթը բոր տեղանքով, այն հատվածներով, որտեղ ճանապարհ չկա։ Դա թույլ կտա տեսնել, թե ինչ հնարավորություններ ունի նոր ամենագնացը։ Սա վերափոխված մեքենա է, որը համապատասխանում է ժամանակակից պահանջներին, պահում է հավասարակշռությունը մայրուղու վրա ու դժվար անցանելի տեղանքում։ Թեստ դրայվի ժամանակ յուրաքանչյուր խմբի ուղեկցում էր պրոֆեսիոնալ հրահանգիչ, նաև բուժաշխատող։ Ղեկին նստելու առաջին իսկ վայրկյանից վարորդը զգում է ամենագնացի հզորությունն ու մարտահրավերները հաղթահարելու ունակությունը։ Մենք այստեղ ենք նոր երրորդ սերնդի GX550-ի թեստ դրայվի համար, որը բոլոր առումներով նորացված է, գերազանցում է նախորդ սերունդներին և մրցակիցներին։ Ունի նոր արտաքին տեսք, կաղապարի, անիվների նոր դիզայն, ինչպես նաև նոր պլատֆորմ, կատարվել են նաև ներքին փոփոխություններ, նոր պահեստամասեր ու տեխնոլոգիաներ, որոնք հարմար են ինչպես արտաճանապարհային, այնպես էլ հարթ ճանապարհներին վարելու համար։ Նոր Lexus GX550-ը փորձարկելու համար նախատեսված 450 կիլոմետրանոց ճանապարհին խոչընդոտների պակաս չկար, սակայն ամենագնացը դրանք հաղթահարեց հեշտությամբ։ Նոր ենք վերադարձել տեստ դրայվից, չկա այն տպավորությունը, որ ղեկավարում ես 2.5 տոննա քաշով մեքենա, մեքենան շատ հեշտ է ղեկավարվում, ցանկացած իրավիճակում, մեքենան հիանալի ընտրություն կլինի հայաստանյան շուկայի համար, հայաստանյան պայմաններում վարելու համար, քանի որ Հայաստանը հարուստ է իր բնությունով և լեռներով, մեքենան մեզ հնարավորություն կտա յուրովի ուսումնասիրել ցանկացած անկյուն, որը դժվար հասանելի է մնացած այլ մեքենաների համար։
Նոր մոդելը նախորդների համեմատ գետնից ավելի բարձր է։ Տեսախցիկներն օգնում են վարորդին, ապահովում 360 աստիճան տեսանելիություն։ Սրահն ընդարձակ է, տեսադաշտն անհամեմատ մեծ։ Ինտերիերի դիզայնը էլեգանտությունից բացի ապահովում է նաև հարմարավետություն։ Во-первых, он стал намного комфортабельнее двигатель. Առաջին հերթին այն դարձել է շատ ավելի հարմարավետ, ունի 3.5 լիտր տարողությամբ տուրբոշարժիչ, սակայն շատ դինամիկ է, կարծես թեթև մարդատար մեքենավար ես։ Այս ամենագնացի մասին խոսել կարելի է երկար և շատ, բայց պետք է նստել ու վարել։ Ունի էլեկտրական օգնականներ, որոնց շնորհիվ անգամ անփորձ վարորդը կարող է հանգիստ անցնել բարդմայրուղով, չվնասելով և չվնասվելով։ GX550-2024-ը առաջին ամենագնացն է, որ ունի նստատեղի մերսման գործառույթ, կարգավորման 5 ռեժիմով։ Առջևի հատվածում տեղադրված վանդակաճաղը շրջապատված է խիտ լուսարձակներով, որոնք բարելավում են ճանապարհի տեսանելիությունը մառախուղի և փոշու ժամանակ։ GX Overtrail-ի անվադողերը 33 դյումանոց են, իսկ Luxury և Luxury Plus-ը ունեն 22 դյումանոց ալյումինե անիվներ։ Էլեկտրոնային դինամիկ կախոցների շնորհիվ նվազում է մեքենայի շրջվելու կամ գլորվելու հավանականությունը, անգամ ամենաանհարթ ճանապարհին, երբ անիվները տարբեր հարթությունների վրա են, վարորդն ու ուղևորները մեքենայում չեն զգում թեքությունը։ Վարորդին օգնում է նաև էլեկտրական ղեկը։ Lexus GX550-ի նոր մոդելը նախագծելիս հաշվի է առնվել յուրաքանչյուր մանրուք, կատարելագործվել է ամեն ինչ։ Ներդրված ժամանակակից համակարգերը օգնում են վարորդին հեշտացնել նրա գործը վարման ընթացքում։ Սա այն դեպքն է, երբ անգամ ամենաանփորձ վարորդը առանց որևէ խնդրի կարող է անցնել բարդ ճանապարհները։ Անվտանգության համապարփակ փաթեթը հայտնաբերում է մոտեցող հետիոտնին կամ մեքենան, զգուշացնում այդ մասին։ Հնարավոր բախման դեպքում ավտոմատ աշխատում է ղեկի և արգելակման օժանդակությունը։ Համակարգը զգուշացնում է նաև երթևեկելի գոտուց դուրս գալու դեպքում, ճանաչում է անգամ ճանապարհային նշանները, արագության սահմանափակումները և այդ մասին հաղորդում էկրանին։ Սրանք նոր ամենագնացի առավելություններից ընդամենը մի քանիսն են։ Նոր Lexus GX550-ի նախագծողները վստահ են, ստեղծել են մոդել, որը կդառնա ճանապարհի ձեր ամենահուսալի ուղեկիցը։ Այն արդեն հնարավոր է գնել նաև Lexus Երևանի սրահից։